Jota jest w Karmisza Makinusek, w Iskes nor ճանապարհի հետ կապված այլ ընտրանքային որ որոշ գյուղեր մնացել են շրջապատում։ Այն ճանապարհը մակրոնիկից տա հիմնական չի կարող ճանապարհ ոչ մի։ Ինչի՞ մեր ճանապարհը պիտի տաք իրաց։ Ասեք ես ինձ հետաքրքիր է, չէ՞ որ նա սովետական միության քարտեզով են էլի Հայաստանին էր պատկանում, ինչի՞ն եք տվել։ Չտային։ Իմ ձեռից չի ստորագրությունը, ոչ էլ համաձայնությունը, բայց չտայի, պիտի չվախենք Թուրքից։ Դուք գոհ ղեկավարի, ձեր ղեկավարի, չունեն գոհ եք, ես կասեի շատ ուզ գոհ եք, չեն էլ ամանչուն են խորդային ընտատուզ մա, թոշեկար նոգում ազբիլի եշկ, թոշեկարը նոնա թոշեկար չան ուզբիլի եշկ։ Իսկ այս ճանապարհի հետ կապված ճանապարհը շատ վատ է, չի կարելի։ Մենակ ճանապարհ չէ, ճակատենը նայեմ եք, նա ճիշտ է, մեր քաղաքը։ Սաղ մնացել են բլոկադայի մեջ։ Մենք ամբողջովին ճանապարհը ոչ կարող անցնել չենք։ Ինքը Սյունիքի համար չի ոչ մի ոչ մի մեր դարպասունա։ Սյունիքը շրջափակման մեջ է, իրանց ինչ կարծ կուն ոչ մի։ Միակ համ եկար շաղած այն պատվալները ծակով վերցեցի, բայց որ մի գրատ գնա, միակ զենք գնա վրան ինչ կան։ Мне кажется,